Բարև ձեզ։ Վիդեոյի տակ առաջարկել էի ձեզ հարցեր գրել ինձ ու բոլորին խոստացել էի պատասխանել, ինչը եւ շատ մանրամասն արել եմ։ Ուղղակի կամայական որոշել եմ ինչ-որ մեկինը վիդեո անել, ցույց տալ, թե ոնց եմ ձեզ խորհուրդներ տալիս։ Հիմա այստեղ մեկը ինձ հարցրել էր հունվարի 4, չենք տեսնում անունը, ուստի գաղտնիությունը լրիվ ապահովված է, հուսով եմ դուք դեմ չեք ուղղակի պատահաբար, ոչ թե ընտրեցի, այլ ստացվեց, պատահեց, որ ես էր հաջորդ վիդեոն, հաջորդ հարցի, որ պետք է պատասխանեի, եթե դեմ է, գրեք մեկնաբանությունում, այդ Վարկյանին կջնջեմ։ 83 թվականի հունվարի 4-ին է մարդը ծնվել ու խնդրում եմ, որ իրան ասեմ իր մասին, ուղղակի դրել եմ հունվարի 4-ը, Երևան, Կապչին, իրական որտեղ է ծնվել, քանի որ ստեղ անունը փակ է, ենթադրում եմ, որ Ռուսաստանի տարածքում, այդտեղ ռուսական account-ներն են փակվում, ցենց անունները։ Հիմա նայեք ոնց ենք որոշում, այս մարդուն ինչ խորհուրդ տանք։ Արևը, այդեղ ջրում, այ միջալոց էս քանի օրը ինչ հարցեր գրել էիք, մարդկանց մեծ մասի արևը այդեղ ջրում էր, ամեն դեպքում այդեղ ջուրները ավելի դժվար են իրանց հաջողակու երջանիկը զգում։ Այս մարդը իր նշանակությունը չի կարողանում գտնել, այն պատճառով, որ համ արևը, համ լուսինը ասպեկտացիաներ չունեն։ Впрочем, ոնց որ իմ մոտ էլ ասենց, այսինքն տեսեք, բոլոր մոլորակները իրար հետ ինչ-որ կապ ունեն, հա, բայց հա Մարսն էլ էստեղ 3 անձնական մոլորակ ասպեկտացիա չունեն, այդ նշանակում է, որ այս 3 պրոֆիլներով Մարսը իր գործունեությունը, լուսինը իր հույսերը եւ արևը իր եսը ու գիտակցությունը, մի տեսակ այս մարդը կորած է, չի հասկանում, ինչ է ուզում անի, ուր է ուզում գնա, ինչ է ուզում անի, ու այս մարդուն, որպեսի այս 3 ոլորտները կարգավորվեն, պետքա որ ինքը որևէ հարաբերությունների մեջ մտնի անձնական աշխատանքային մարդու հետ, ով որ ասպեկտներ կանի այս մոլորակներին։ Օրինակ, եթե այս մարդը ուղղակի պատահաբար կդնեմ իրան իմ հետ, տեսնեմ ես իրան, օրինակ աշխատացնեմ իր այդ մոլորակները, թե չէ, այդտեղ ժամերը չեմ դնում, որովհետև այդքան էլ կարևոր չի մեզ համար այս պահին։ Հիմա տեսեք, եթե նայում ենք իմ ու այս մարդու համատեղելիությունը, ես իր արևը ակտիվացնում եմ իմ Մարսով, տեսեք, այսինքն ես իրան կոպիտ ասած կդրթեմ գործելու, կասեմ դե վերկաց, դե մի բան արա, բայց իր Մարսը ոչ մի ձև չեմ ակտիվացնի, լուսինը ոչ մի ձև չեմ ակտիվացնի, որպեսի ակտիվանա, տեսեք, օրինակ լուսինը հիմա ձևայի 22-րդ աստիճանում է, մեզ պետքա, որ օրինակ ինքը հանդիպի մարդու, ում արևն է ձևայի 22-րդ աստիճանում, օրինակ, դա իր համար շատ հետաքրքիր փորձ կլինի, դե եկեք հաշվենք, ձևայի 22-րդ աստիճանը, եթե ձևա մեր մոտ սկսում է օգոստոսի 21-ից, պիտի լինի մոտավորապես սեպտեմբերի 11-ին ծնված մարդ, թե կուզին 90 թվի, ես արդեն կակտիվացնի իրան։ Այս մարդը ես ուղակի կամայական գոյություն չունեցող մարդ աչիկին, գոյություն ունեցող, բայց ես չեմ ճանաչում այս մարդուն։ Այս մարդը իր արևը, քանի որ մոտեցնում է, արդեն սկսում է էմոցիաները բացել մարդու, ով որ ինձ հարցա տվել։ Հիմա փորձենք ակտիվացնել իր Մարսը, եթե իր Մարսը 20-րդ աստիճան վադալեյա, ես լրիվ կորած է, էլի ես մարդու գործողությունը չի հասկանում ինչա ուզում, ազատ է, չի հասկանում, շատ ազատ է իր գործողություններում ու արդյունքում չի հասկանում ինչ-որ մի ծրագիր ոնց անի, որ մի բանի հասնի։ Հիմա օրինակ դնենք մարդ, ու մոտ որ արևն է Մարսի հետ միանալու, դե եթե մեր մոտ վադալե սկսում է հունվարի 2021, մեզ պետք է 20-րդ աստիճանը, հա, էլի պլյուս մինուս հունվարին ծնված մարդա պետք 10-ին, օրինակ 11-ին, ինչն եմ սխալ հաշվել, հա, հունվար չէ, վադալեի դեպքում պետք է հաշվեի փետրվար իրականում, էդ էր սխալ, շատ եմ հերվածրել, բայց մեկը ասպեկտը աշխատելու է, առհասարակ տարբեր, ես շատ լավ մարդ եմ ընտրել, որտեվ տեսեք, համ լուսինը ակտիվացնում Վեներան, հələ նայեք ինչ լավն է, համ Նեպտունը արևին է միացնում, համ Վեներան Մերկուրին, ֆանտաստիկ է ուղղակի, ուղղակի նաուգատ բաներ եմ դրել, էլի ես մարդիկ չեմ կարծում, որ իրար երբևէ հանդիպեն, բայց շատ լավ կլիներ, համ էլ արևը Մարսը,
սենց են աշխատացնում էներգիաները։ Պատճառը ինչի ինձ հարց տվող մարդկանց մեծ մասի մոտ կազիրոգն այն է, որ կազիրոգները շատ զուսպ ու սառ մարդիկ են հիմնականում, շատ տրամաբանական, հա, ու այս մարդու մոտ նայեք հլը անձնական ոնց որ 4-5 մոլորակ են անձնական, Լուսինը, Արևը, Մերկուրին, Վեներան ու Մարսը, ու այս մարդու մոտ իրանք բոլորը տխուր են, տխուրան չեմ ասում վատ է, լավ է, բայց իրանք ուրախ չեն, գող չեն, շնորհակալ չեն, որտեվ այդ 5-ից 3-ը ասենք նիպանյատնի չեն հասկանում ինչ են ուզում ումից ու ոնց, ու որպեսի հասկանան պետք է մի մարդու հետ մտերմություն, կարան իրա երեխեն, կարա լինի ամուսինը, աշխատանքային պարտնյորը, մաման, պապան, հարևանը, ցանկացած մարդ, ով իրան ասպեկտներ կանի սիրուն, ու նաև մյուս անձնական երկու մոլորակը, այստեղ Վեներան կազյուրոգում իրան շատ վատ ազգում, իրականում, տխուրա, Մերկուրին էլ նոր մտելա վադելեի, ու տեսեք, իրանք կվադրատ են անում Պլուտոնին ու Սատուրնին, այսինքն ինչքան ուժոլի ճնշված է այս մարդը, այսինքն իր գիտակցությունը ճնշում է իր ցանկությունները, իր խոսք, հավանաբար իր պապան է ճնշում իրա, թեկուս ֆիզիկապես ազատություն չի ունեցել այս մարդը, կինա, տղամարդը, չգիտեմ, բայց Արև ամեն դեպքում պապանա կարող առաջիկան որդի ունեցելով, որ առողջական հարցերից ելնելով, օրինակ ինչ-որ խնդիրա, կրիզիսային իրավիճակներա, ստեղ միակ հույսը Յուպիտերն ու Ուրաննա, Յուպիտերի դեպքում պիտի ասեմ հավատքով անընդհատ, հավատք աղոթել, աղոթել, խնդրել, օգնություն ստանալ, նայած մարդը ինչ կոնֆեսիայի է պատկանում, դրա համար են այս մարդիկ դիմում, հա, հիմա ես ձեզ թվում է բավականին բովանդակալից պատասխանեցի, ուղղակի նայեք ձեր կողքի մարդիկ ձեզ ինչ ասպեկտացիա են անում, իսկ եթե 4 մոլորակներով ասեմ ինչ անեք, որ լավ լինի ամեն մոլորակի համար, մի քիչ հանգստանաք, էներգիան աշխատի, սիրով, Լուսինը ձևայում չի ստյուլայա, էլի եմ ես մասին խոսել վիդեոների մեջ, մաքրեք ինչ կարող եք, խնամեք կենդանիներին, սնունդը պետք է լինի էկոլոգիապես մաքուր, ոչ ճարպոտ, թեթև, փոքր քանակներով, փորձեք ծառայել մարդկանց, հատկապես ձեր մամային ծառայել, կրկնում եմ, սա երբեք չի նշանակում ձեզ մի կողմ դրեք, զբաղվեք մենակ ձեր մամայով, չէ, նախ ձեզ ու մենակ ձեզ առաջինը հոգ տանելուց հետո, ոնց են ինքնաթիռի մեջ, չէ, սկզբից դուք եք դնում թթվածնային դիմակը, հետո նոր հոգ եք տանում ձեր երեխայի մասին, նույնն էլ ըստեղ, հնարավոր է, որ օրինակ չգիտեմ ինչի ամտքով ասում, որ այս մարդը, որ ինձ հարց է տալիս, կինա ու երեխան առողջական հարցեր ունի, չգիտեմ ինչ սենց միտք գալիս, ինձ կներեք դրա համար, բայց եթե տենց բան կա, ծառայեք ձեր երեխայի առողջական հարցերին, կույսը նաև առողջությունն է, ուսումնասիրեք առողջությունը, կարդացեք առողջության մասին, վիդեոներ նայեք YouTube-ով, պատահի չի, որ դուք դրանք անեք, հեքիմներն եք, չէ, կներեք ինչ-որ լիճնվա հեքիմները լավ մարդիկ են, մի կուծ եվ օգտակար, բայց ուղղակի աշխատացրեք էներգիան, ինչ վերաբերում է արևի էներգիային կազիրոգում, բոլորիդ խորհուրդ եմ տվել, ովքեր որ տենց են, հարգել, պատվել մեծերին, օգնել մեծահասակներին, ծերերին, ձեր երկիրը, կանոնները, օրենքները, մարդու արևը, որ կազիրոգում է, իրանք իսկապես տենց են լինում, բայց նալոգները վճարեք, հարկերը, օրենքով աշխատեք, գախնի անշնորհք բաներ մի արեք, Վեներան կազիրոգում ինքը իրականում շատ ուշ է կայանում որպես կին, այս մարդը ծայրահեղ ուշ է կայանում որպես կին, ինձ թվում է ես ճանաչում եմ այս մարդուն, հիմա սենց նայեցի ու հասկացա, որ այս ամեն ինչի ես սենց մարդ ճանաչում եմ, հետաքրքիր է, եթե իմ ճանաչած մարդն է, իր անունը Ատարով է սկսում, ազգանունը Վտարով, արձագանքի, եթե դու ես, հնարավոր է, որ ծանոթ մարդ է հարցնում հետևում, որտև իմ YouTube-ի կանալը շատ փոքրիկ է ու երևի թե մտերիմների համար է աշխատում, այս մարդը շատ ուշ է կայանում որպես կին, որովհետև Վեներան կազիրոգում շատ ուշ զարգացում է տալիս, բայց այդու մի հատ էլ Պլուտոնը Սատուրնը խփում է, կարող ընդհանրապես ինքը որպես կին իրան չի զգում, չի ընկալում որպես կին, իր մեջ կանացի էներգիան չկա, դրա համար ինչ խորդ կտամ, տատիկին օգնել, տատիկին սիրել, զբաղվել, ուսումնասիրել, տատիկի նկարները նայել, եթե տատիկը շոր ունի, այդ շորը կրել, օրնանքներով իհարկե, եթե տատիկը, չգիտեմ, ինչ որ տենց իրանազավոր տատիկ ա եղել, չարժի այդ էներգիայի մեջ մտնել, Մարսը Վադալեյում շատ դժվար է աշխատացնել, մի անգամ ասում եմ, գնա պարաշուտով թռի,
բայց այս մարդը հաստատ պարաշուտով թռնող պտուղը չի, որտեվ շատ պեդանտ է ու սահմանափակ է իր մտածելակերպը պարաշուտով թռնելու համար, բայց իրան էդ է պետք, դե արի ու հասկացի, կասեմ գնա տատուիրովկա արա, բայց այս մարդը տատուիրովկա անողը չի ինձ թվում է, դե առնվազն կարելի է Մարսը ուրանում ինչ անել, գործել օդում, չգիտեմ, գոնե ինքնաթիռ նստեք, չգիտեմ ինչ հաճախականությամբ եք նստում ինքնաթիռ պարբերաբար, գնացեք օդանավակայան, զբոսնեք, հետ եկեք, դրեք վիդեոներ, նայեք ոնց են ինքնաթիռները վայրաջ կատարում ու թռնում, նայեք ոնց են մարդիկ օդապարիկով թռնում, պարապլանով թռնում ու ինչ-որ տենց գժված բաներ, պլյուս աստրալոգիա, բնականաբար գործեք աստրալոգիայում, ուսումնասիրեք աստրալոգիան, գործեք աստրալոգիայի օգնությամբ, սովորեք, կարդացեք, ինչքան շատ, այնքան լավ, այս մարդու մոտ նաև հետաքրքիր են կարմիչսկի բաները, տեսեք իրա մոտ այսքան բան կազիրոգի մեջ է, բայց ինքը պիտի կազիրոգից ատալկնուցը անի, այսինքն պոկվելով կազիրոգից գնա հասնի ռագին, այսինքն իրա այս մարդը շատ աշխատասեր է, կենտրոնացած աշխատանքի վրա, ու մի տեսակ իսկ թվում է, որ ինքը իր ընտանիքը չունի, չգիտեմ ինչի այն ստենց թվում, ստեղ լուսինը որտև անկապ է, բարիբուն իմաստով անկապ է, ոչ մի կապ չունի մոլորակի հետ, ձևայում, տենց տխուր պեդան, դա չի, սահմանափակ, զսպված, ընտանեկան կենտրոնացումներ չկան, իսկ ես մարդում պետք է ընտանիք կազմել երեխա ունենալ, դե արի ու հասկացի, իսկ ես մի բարժմա, որ ես մարդը կամ երեխա չունի, կամ եթե ունի պրոբլեմատիկ երեխայա, դե պրոբլեմատիկ երեխան, որն առողջական հարցեր կան, որոնք որ պետք է ամեն օրվա ռեժիմով լուծել, սենց են հասկանում էներգիաները, չգիտեմ, եթե մի բանով խճճացի կներեք, եթե մի բանով օգտակար եղա, ինչ լավ է, ու ասեք ձեզ դուրա գալիս էս ֆորմատը, թե չէ, թե իրական ծանրաբեռնում դուք այդքան լավ չեք հասկանում, ես լավ չեմ բացատրում, մի գուցե ինչ-որ իստումա, որ դուք իմ միտքը կարդում եք այդ ինֆորմացիան, որ իմ մտքում դրած է, ձեր մոտ կա, արձագանքեք։